Պարոն Չալապյան, կառավարության նոր որոշմամբ 2025 թվականի նոյեմբերի 1-ից սահմանահատման ելքի եւ մուտքի կնիքներից հանվելու է Արարատի պատկերանշանը, կխնդրեմ ձեր գնահատականը հայակվեն ինչ մոտեցում ունի։ Ծայրահեղ բացական, բայց մի քիչ ավելի ընդարձակ եկեք խնդիրը նայենք։ Մեր գործող վարչախումբը իրականում խնդիր ունի մեր մեջից մաքրել, հանել, դուրս բերել հայկականությունը եւ թողել մեզ որպես անդեմ, անհայրենիք, անինքնություն, անպատիվ նաեւ սպառողների, որը իր ոնց որ գլխավոր նպատակն է։ Հայաստանը առանց հայերի փոխարեն ինչ որ անդեմ մարդկանցով բնակեցված մի հատ տարածք դառնա, որը չունի ոչ պատմություն, ոչ ինքնություն, ոչ երազանք, ոչ մշակույթ եւ այլն։ Եվ դա են իրանք անում, իդեպ դա միակ գործողություն չի, որ իրանք անում են, օրինակ իդրաֆտում հայտնվել է մի հատ որոշման նախագիծ, որով իրանք ուզում են հաստատեն այսպես կոչված իրական Հայաստանի էսթետիկ խորհրդանիշներ եւ այլն։ Դա ընդհանրապես պարադոքսալ բան է, երբ որ պետությունը փորձում է անմիջականորեն խառնվել մշակույթի մեջ եւ մեզ ճաշակ պարտադրել։ Դու մենք ինչ պետքա նայենք, ինչ պետքա հավատանք, ինչ պետքա երազենք եւ այլն։ Ու այդ պետությունը, որը խոսում է ժողովրդավարությունից, այն վարչախումբը, որը խոսում է ժողովրդավարությունից, երբ որ երևի նույնիսկ ամենաբռնատիրական երկրներում բռնատիրական վարչակարգերը չեն համարձակվում մարդկանց հավատանք պարտադրել, հասկանում եք, ասենք ուրիշ շատ բաներում սահմանափակում են, բայց չեն համարձակվում հավատանք պարտադրել։ Հիմա այս վարչախումբը փորձում է մեզ հավատանք պարտադրել, մեզ քաղաքացիներից։ Իսկ մենք հավատանք Արարատի գոյությանը, թե չէ։ Ամեն առավոտ մենք զարթում ենք Արարատը մեր դեմն է, բայց մեզ ասում են չկա ինքը, մոռացի իր մասին։ Ոնց կարող ես մոռանալ։ Ոնց կարող ես մոռանալ, եթե իր այդ օրգանապես կապված ես, եթե հավատում ես, որ Նոյան տապանը իջել է Արարատ լեռան վրա, Նոյը ընդեղից իջել է Արարատյան դաշտ, տնկել է առաջի խաղողի վազը եւ այդտեղից է սկսել մեր ոնց որ ազգի պատմությունը, հա, ոնց որ գրված է խորենացու մոտ։ Եթե դու դրան հավատում ես, ոնց կարող ես մտածես, որ Արարատ լեռը մեր է, չի, իհարկե մերն է։ Գոնե մեր սրտում, մեր գիտակցության մեջ մերն է։ Եվ իդեպ ասեմ, որ դա չի նշանակում, ասենք, ինչ որ ագրեսիա մեր կողմից եւ այլն։ Ես Արարատ լեռան վրա գագաթին բարձրացրել եմ դեռևս 2008 թվականին, հայինք եղել է ժամանակակից Թուրքիայի սահմաններում։ Հետո ինչ, բայց մեկը ես սրտով համարել եմ, որ դա մերն է, դրա համար բարձրացրել եմ Արարատ լեռան գագաթը։ Դրա համար այս վարչախմբի այս բոլորս գործողությունները ճիգեր է, ուղղակի ծիծաղելի են։ Բայց գիտեք, իրանք այդքան ծիծաղելի չեն լինի իրականում, որովհետեւ իրանք նպատակ ունեն այնուամենայնիվ մարդկանց գիտակցությունը թունավորել, մարդկանց գիտակցությունից ջնջել հայկականությունը, հա։ Համոզված եմ, որ կձախողեն, բայց իհարկե նույնիսկ այն վնասը, որ իրանք ընթացքում կտան, բոլոր դեպքերում շատ մեծ է լինելու։ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունից հետո, որ կոչեր արել ժողովրդին զգոն լինել, պատրաստ լինել, հավաքվելու Էջմիածնի կենտրոնական հրապարակում եւ այնտեղից, ինչպես ինքն էր ասել, վեհարանը վեհափառից ազատելու, դրանից հետո հայակվեն այնտեղ հսկողություններ իրականացնում, կխնդրեմ նաեւ այս մասին խոսեք եւ նաեւ մեր աղբյուրները հայտնում են, որ Նիկոլ Փաշինյանը իր այս մտադրությունից ետ չի կանգնել եւ կաթողիկոսի թեկնածու ունի, ինչի մասին նաև հայտարարել էր հենց ինքը Նիկոլ Փաշինյանը, ինչ զարգացումներ եք դուք սպասում։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը իսկապես զգոն կլինի եւ թույլ չի տա, որ Փաշինյանը եւ իր կամակատարները ներթափանցեն վեհարան։ Մեր ժողովուրդը իսկապես զգոն է, մենք այնտեղ ենք եղել եւ մեր կողքն են եղել բազմաթիվ եւ էջմիածինցիներ, եւ շրջակա գյուղերի բնակիչներ, եւ երևանցիներ, եւ Հայաստանի տարբեր մարզերից եկած քաղաքացիներ, որոնք եկել են միարժեք վճռականությամբ թույլ չտալու Փաշինյանին ներխուժել վեհարան, ներխուժել մայրաթոր, բացելու մեր սրբությունները։ Փաշինյանը դա չի հաջողվի։ Փաշինյանը նախ որևէ լիազորություն չունի կաթողիկոս հեռացնելու, կարգալույցը։ Բայց արդեն թեկնածու ունեն։ Չէ, հասկանալի է, ես ես մի բան ասեմ, Փաշինյանը թող գնա իր առանձին եկեղեցին ստեղծի, իր առանձին եկեղեցին, իրակ թեկնածուի նշանակի այնտեղ այն ինչ որ կոչվելու է, հա, այդ եկեղեցու պատրիարք եւ այլն, ինքը գնա այդ եկեղեցի, ինքը աղոթի այդ եկեղեցում, մեզ էլ ազատի իր ներկայությունից մեր եկեղեցում, որտեղ իր ներկայությունը մեր եկեղեցում բղծություն է իմ կարծիքով։ Բղծություն է այն մարդը, որը ապրում է այն կյանքով, որով ինքը ապրում է, եւ այդ ձևի մարտահրավեր անետում մեր հազարամյա կառույցին, հա, մեր ամենակարևոր ազգային կառույցին, ինքը իրանով արդեն ուղղակի պետքա իրանից ազատի եկեղեցին։ Ես ուրիշ բան չեմ ուզում նույնիսկ ասել։ Պարոն Չալապյան, երեք պատիվ ունեմ խմբակցությունը կոչ արեց ընդհանրապես բոլոր քաղաքական գործիչներին, հասարակական կազմակերպություններին, քաղաքական ուժերին միավորվելու, քանի որ ինչպես խմբակցություններ նշել, ընտրություններով հնարավոր չի լինելու հեռացնելու այս իշխանությունը եւ ինչի համար էլ իմպիչմենտի գործընթաց է սկսվել։ Արդյոք հայակվեն պատրաստվում է միանալ պատիվ ունեմ խմբակցությանը այս հայտարարությանը։ Տեսեք, եկեք երկու բան իրարից բաժանենք, էլի։ Նախ մենք չենք կիսում պատիվ ունեմի ընդդիմը, որ ընտրություններով հնարավոր չի հեռացնել։ Հնարավոր է
որոշակի պայմաններում, ով ասաց, որ հնարավոր չի։ Այս տարի Գյումրիում ընտրություններ ա եղել, մենք կարողացել ենք համատեղ ուժերով այս վարչախմբին պարտության մատնել, ուստի պնդումները, որ ընտրություններով հնարավոր չէ այս վարչախմբին պարտության մատնել, միտումնավոր են իրականում եւ չեն համապատասխանում իրականությանը։ Մենք դրանք չենք հավատում։ Չենք հավատում ուղղակի այդ պնդմանը, այդ մեկ։ Երկրորդը, դրանով հանդերձ մենք կարծում ենք, որ ազգային ժողովում անվստահության հայտնելու մեխանիզմը եւս իրավունք ունի գոյություն ունենալու եւ եթե հնարավոր լինի այդ մեխանիզմի գործադրմամբ այս վարչախմբից ազատվել մինչեւ ընտրությունները, մենք դա կողջունենք։